Băi, gără... Capul băițanii măsteri bala i-a nărit un gânălă. Ce ești tăzi, Vitus? Ani măsteri lăriv. Ապես գնում ենք այդ ուրոդի դեմ բողոքելու, բայց ոչ մի լուրջ ապացույց չունենք։ Դո ես ինչ անեմ, որ ձեր ընկերը դեբիլ արա, ես ինչ անեմ։ Վերակացել է Բալայան մարդակերի հետ, գնացել է յանը, տեսեք, տեսեք, մենք էլ տղա ենք ու կարանք կռիվանենք։ Քավոր բողոքելով դրան շատ-շատ բռնել տանք։ Բայց չեն կարա տանոյին անվնաս հետ վերադարձնենք, հասկանում ես։ Տոդե ես ինչ անեմ է, չորս կողմից վրա եք տվել, ձեր ասածն եք ասում, ես էլ եմ մտածում, շպոտվել եմ հիմա, չգիտեմ որն է ճիշտ, որն է սխալ, ես հիմա տանոյին ումից պահանջեմ, արա դե լավ եք էլի, ես էլ մարդ եմ չէ, հոգնում եմ չէ, տո սա ինչ ա զանգում ասա, որ նորությունը լի կասեմ էլի այ վարդու շարապ. Յուրիկնա, կարող է տղեն հայտնվելա։ Դուրս եկանք, թե չէ տղեն հայտնվեց, հա։ Հասնում եմ քաղմաս, դուրս գամ կզանգեմ, Յուրիկ։ Որտեղ, ինչ վիճակում